Գաղտնի տվյալների խոշոր արտահոսք Բաքվից, իրականում Պուտինը և Ալիևը armlife.am-ը գրում է։ Ադրբեջանցի քաղաքագետ, պատմաբան և կոնֆլիկտաբան Արիֆ Յունուսովը, անդրադարձ կատարելով Արցախ-ադրբեջանական պատերազմին, հարցազրույցի սկզբում շեշտեց, որ տեղի ունեցածը ընդամենը երկրորդ Ղարաբաղյան պատերազմի ավարտն էր, որից հետո կարող է լինել երրորդը, ցավոք անգամ չորրորդը։ Սրա հետ պետք է նկատի ունենալ, որ թեպետ Իլհամ Ալիևի այն հայտարարությունը, որ անցյալ տարվա այդ երակոմ հայտարարությունը գրեթե կապիտուլյացիայի ակտ էր և այլն, սակայն իրականում տեղի էր ունեցել, այսպես ասած, Լավրովի պլանի իրագործումը, որի համաձայն հայկական կողմը պետք է Ադրբեջանին վերադարձներ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հարակից շրջանները, սակայն պատերազմի ընթացքում, ըստ Յունուսովի, ռուսական կողմի միջնորդությամբ ավելացել էին նաև այլ պահանջներ, որոնց դեմ էր գնացել Նիկոլ Փաշինյանը։ Այդ ամենի արդյունքում Ադրբեջանը ստացել էր ավելին, քան այդ 7 շրջաններն էին։ Ելնելով այս ամեն ինչից և պատերազմից հետո հնչած այն խոսակցություններին, որ հայկական կողմին պատերազմի 5-րդ օրը այն կանգնեցնելու առաջարկ է եղել, բանագնացը շեշտեց. Ադրբեջանցի թիկունքին կանգնած է ոչ այնքան Թուրքիան, որքան հենց Ռուսաստանը։ Նա նաև հավելեց, որ հայկական կողմից ամբողջ հաշվարկ արված էր այն բանում, որ Պուտինը որպես հապկի դաշնակից կոգնի, բայց Ռուսաստանի դաշնությունը դա չարեց։ Պուտինի և Փաշինյանի վատ հարաբերությունները հանգեցրեցին այն բանին, որ ըստ էության հենց Ռուսաստանն Ադրբեջանին դրդեց ռազմական գործողություններ սկսելուն։ Քանզի միամտություն կլիներ կարծելը, որ Ադրբեջանը ինքնուրույն էր սկսել ռազմական գործողությունները առանց Ռուսաստանի դաշնությանը տեղյակ պահելուն։ Ընդհակառակը, ամեն ինչ ծրագրված էր, կազմակերպված, այսինքն դա փոխկապակցված էր։ Քաղաքագետի գնահատմամբ Լավրովի պլանի իրագործումը և դրա մաս կազմող խաղապահների տեղակայումը նոր խնդիրներ բերեց, ոնց օրինակ ռուսական ռազմակայանների կոմունիկացիաների խնդիրը։ Հայաստանի Հանրապետության ռազմակայանի հետ միակը Վրաստանով ցամաքային կապն էր, որի մասին հաճախակի խնդիրներ էին ծագում, գումարած թանկարժեք օդային կապը։ Այդ իսկ պատճառով գաղափար կար վերականգնելու հին սովետական Մոսկվա-Բաքու-Երևան երկաթգիծը, որն էլ Արցախյան հակամարտության սկսվելուց հետո դադարել էր գործելուց։ Եվ ռուսական կողմն էլ հայտարարել էր, որ այն լինելու է մենակ բեռնատարների համար նախատեսված երկաթգիծ, չի լինելու որևէ ուղևորատար կամ մեքենաների համար նախատեսված մայրուղի։ Թեպետ շատ բաներ ասվեցին, սակայն սա լինելու է ռազմական նշանակության, շեշտեց Յունիսովը և հավելեց, որ իզուր չէ, որ Ռուսաստանի դաշնությունը հայտարարել է, որ յուրաքանչյուր բան վերցնելու է իր վրա։ Այսինքն այդ մեղրի միջանցքը կամ ինչպես մեր մոտ է ասվում Զանգեզուրի միջանցքը, լինելու է Ռուսաստանի ձեռքի։ Այդ իսկ պատճառով բանակցություններ էին ընթանում, որ լինելու էր երկու հենակետեր։ Առաջինը հսկելու է հայ-ադրբեջանական սահմանը, մյուսն էլ հայ-իրանականը, այսինքն Ռուսաստանը կառավարելու է այդ մասի կոմունիկացիան։ Մյուս կողմից հայկական կողմը սարը չի համաձայնվում բազմաթիվ պատճառներով։ Գումարած այս ամենին, ադրբեջանական կողմը հայտարարում է Զանգեզուրի միջանցքի մասին, որն էլ ինչ խոսք շանտաժի մաս է։ Հունաստանի նախկին պաշտպանության նախարարը կոչ է արել իր հայրենակիցներին պատրաստվեք Թուրքիայի հետ պատերազմին։ Երևան Times.com-ը գրում է. Հունաստանի պաշտպանության նախկին նախարար Եվանգելոս Ապոստոկալիսը միացել է Թուրքիային ուղված քաղաքական գործիչների լայնածավալ քննադատություններին։ Ապոստոլակիսը մի շարք նախազգուշացումներ անելով ասել է. «Մենք պետք է պատրաստ լինենք ամենավատ սցենարին»։ Ընդգծելով երկու երկրների միջև վատթարագույն սցենարին պատրաստ լինելու անհրաժեշտությունը, նախարարը հայտարել է, որ այդ լարվածությունը կարող է պատերազմի պատճառ դառնալ։ Հույն ժողովրդը միշտ պատվով է արձագանքել պատմության ընթացքում ծառացած մարտահրավերներին։ Բոլորը մեր ընկերները և ընդդիմությունը պետք է գիտակցեն մոտեցող պատերազմի վտանգը։ Մենք բոլորս պետք է պատրաստ լինենք Թուրքիայի հետ պատերազմին», ասել է Հունաստանի նախկին պաշտպանության նախարարը։ Պուտինը ցուցադրել է Ռուսաստանի եզակի սարսափելի զենքը, որն աշխարհում իհատ է։ «Դիտեք եւ մտածեք, մինչեւ սպառնալը Ռուսաստանին, աշխարհում նմանը չկա եւ չի լինի»,» Slim.am-ը գրում է։ ՌԴ-նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է զինվորականներին Սարմատ միջցամաքային բալիստիկ հրթիռի հաջող փորձարկման կապակցությամբ, նշելով, որ այս եզակի զենքը մտածել կտա նրանց, ովքեր փորձում են սպառնալ Ռուսաստանին։ «Հարգելի ընկերներ, շնորհավորում եմ ձեզ Սարմատ միջցամաքային բալիստիկ հրթիռի հաջող արձակման կապակցությամբ»։ Սա մեզ նշանակալի զիրադարձություն է ռուսական բանակի համար», խոստումնալից պարազինության համակարգերի մշակման գործում, ասել է Պուտինը։ ՌԴ-նախագահի խոսքով նոր համալիրն ունի մարտավարական և տեխնիկական ամենաբարձր բնութագրերը և ունակի հաղթարելու հակահրթիռային պաշտպանության բոլոր ժամանակակից համակարգերը։ «Աշխարհում նմանը չկա և դեռ երկար ժամանակ չի լինի, այս իսկապես եզակի զենքը կամրապնդի մեր զինված ուժերի մարտական ներուժը, հուսալիորեն կապահովի Ռուսաստանի անվտանգությունն արտաքին սպառնալիքներից և կստիպի մտածել նրանց, ովքեր կատաղի ագրեսիվ հրետորաբանության թեժ պահին փորձում են սպառնալ մեր երկրին»,» ընդգծել է պետության ղեկավարը։
Ադրբեջանի պատգամավորն Իրանին սպառնացել է հրթիռային հարվածներով, Aurora News.am գրում է։ Ադրբեջանցի պատգամավոր Ռասիմ Մուսաբեկովը Ադրբեջանի հետ սահմանին Իրանի նախաձեռնած զորավարժությունները պրովոկացիա է որակել, հաղորդում է Փաստինֆոն։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը Ադրբեջանի հետ սահմանին կազմակերպում է պրովոկացիոն զորավարժություն։ Իսկ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսին Աստանայում Ադրբեջանի նախագահի հետ զրույցում հայտնում է ոչ տեղին զգուշացումներ տարածաշրջանը օտար երկրի ռազմական ներկայության անթույլատրելության մասին։ Միաժամանակ Իրանական մոլակրատիան ամենայն հավանականությամբ օտար երկրի չի համարում Հայաստանում ռուս զինվորականներին և ներողամտորեն է վերաբերվում հայ-ադրբեջանական սահմանին, ինչ որ եվրոպացի դիտորդներ ներգրավելու Հայաստանի մտադրությունը, Facebook-ում գրել է ադրբեջանցի պատգամավորը։ Ավելին, նա հայտարել է, թե Ադրբեջանում վաղուց են ծանոթ իրանական խղաթյուրված աշխարհընկալման և քաղաքականությանը, ու բավական հանդուգ ձևակերպում խորհուրդ են տալիս Իրանին ձեռնապահ մնալ Ադրբեջանի հետ հարաբերությունների ճնշումներից։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետևյալը, թուրք քաղաքագետ Սլիմ.am-ը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեքի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի և Հունաստանի գլխավորությամբ և անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղ ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի և ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով և այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաև Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը։ Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info.am գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմեր թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ցկտման մեջ և հայտարարում, որ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի չընդունել և հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը Հյուսիսատլանտյան դաշին շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաև Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության և նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորր կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել, սակայն արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետևյալը, թուրք քաղաքագետ Slim.am-ը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեքի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի և Հունաստանի գլխավորությամբ և անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղ ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի և ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով և այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաև Թուրքիային։
Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը։ Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը։ Armblog Info.com գրում է, ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմներ թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ձգտման մեջ և հայտարարում, որ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի չընդունել և հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը Հյուսիսատլանտյան դաշինք շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաև Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների, Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության և նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորկ կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել, սակայն արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ Ռուսաստանը դրեց Հայաստանի Հանրապետության հարավի օտարման և միջանցքի բացման հարցը, լրագիր կետեմը գրում է։ Պուտինը և Լավրովի հայտարարությունները վկայում են, որ Մոսկվան անցել է Հայաստանի Հանրապետության հարավի օտարման և միջանցքը բացելու իրագործմանը։ Հաբ դիտորդներ ուղարկելու իմաստը ոչ թե եվրոպական դիտորդներին հավասարակշռելն է և Հայաստանի Հանրապետության հանդեպ հոգատարություն ցույց տալը, այլ ապագա հնարավոր ռազմական տեղակայումների համար ուսումնասիրությունները և հետախուզությունը։ Ռուսաստանը և ՀԱԲԿ-ը ոչ մի անգամ չեն դատապարտել և չեն պահանջել Բաքվի զորքի հերացումը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Լավրովը դեռ չի պատասխանել 1 տարի առաջ Իրանի ագնախարարի ուղիղ հարցին։ Ռուսաստանը կողմ է աշխարհակահաղական սահմանների փոփոխությանը։ Հասկանալի է, թե ինչու Բաքվի գործողությունները ռուսական պլանավորմամբ և առաջնորդությամբ են։ Կրեմլի ոչ պաշտոնական խոսնակները և Բաքվի նրանց գործընկերները պարզաբանել են խնդիրը։ Հայաստանը կշահի խողովակաշարերի անցկացումից։ Բազմից նշվել է, որ միջանցքը ներկայում ռուսներին պետք է նաև Թուրքիայի հետ կոր սխեմաների կառուցման համար, մասնավորապես էներգակիրների տարածման հարցում։ Այսօր Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը կարող է ստեղծել գազային խոշորագույն հանգույց Թուրքիայում Եվրոպայից գազ մատակարելու համար։ Դեպի Եվրոպա գազատարների վթարման և ռուսական գազի հնարավոր գնային առավելակետի սահմանման պարագայում Ռուսաստանը դիտարկում է Թուրքիայի միջոցով իր գազը վաճառելու տարբերակը։ Քանի որ եվրոպական շուկայում կորուստները հնարավոր չէ փոխհատուցել այլ շուկաներում, ռուսական գազը կվաճառվի որպես թուրքական։ Մոսկվան հույս ունի, որ այդպիսով Եվրոպան, որը կանգնած է էներգետիկ լուրջ խնդիրների առաջ, աչք կփակի այդ հանգամանքի վրա։ Այդ դեպքում անհրաժեշտ են նոր հաղորդակցություններ, ինչի համար էլ անհրաժեշտ է միջանցքը։ Եվ ինչպես խոստովանել է նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, դրա համար Ռուսաստանին խիստ անհրաժեշտ էր Արցախի և Հայաստանի հարավի օտարումը։ Պրահայից հետո էլ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանը համաձայն չէ հաղորդակցությունների բացման հայկական առաջարկին և պնդում է միջանցքը։ Ինչ անեմ, չի ստացվում, այդպիսի տոնով։ Պուտինի օգնականը հայտարարել է, որ Աստանայում Պուտինը հանդիպելու է Ալիևի հետ։ Միևնույն ժամանակ ռուսական կողմն առաջարկում է Պուտին-Ալիև-Փաշինյան եռակողմ նոր հանդիպում անցկացնել։ Հայ-ադրբեջանական կարգավորմանը, ԱՄՆ-ի և Եվրամիության ներգրավվածության դեմ կոշտ ռետորաբանությունը, չնայած Պուտինի այդ նույն օգնականի խոսքով, քննարկվում է նույն ռուսական օրակարգը՝ Հայաստանին պատերազմով սպառնալիքները ընդհուպ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ մակարդակով։ Խրիմի կամուրջի պայթյունի հայկական հետքերի թմբկահարումը ռուսական մեդիա հարթակում, հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութերի տարածումը աշուշտ հայության դեմ հիբրիդային պատերազմի ու ճնշման շղթայի օղակներն են ռուսական պլանին համակերպելու համար։ Երևում է, իրենց ագենտուրային իշխանության և ընդդիմության ջանքերը բավարար չեն։